ժողովուրդը ամենա քիչը 5 մասի է բաժանված։ Կան լևոնականներ, քոչարանականներ, սերժականներ, նիկոլականներ, 4 եւ կան այդ 4-ին մերժողներ 5-րդ։ Ինչ հիմա մեր ընտրյալը աշխարհն այդպես խեղճ ու կրակ նվաստներ ներկա է։ Անկարող անգամ ինչ ասում են լուրումուշ գլուխը կախ ասում է, հա։ Ինքը խոստովանում է, որ այդ զոհերի մեղավորը ինքն է։ Ու այստեղ ոչ մի արձագանք։ Ոչ, այդ բոլոր քայլերն արվում են Ռուսաստանի դեմ, որպեսզի տարածաշրջանից Ռուսաստանը դուրս գա, նախ խաղապահներն Արցախից դուրս գան։ Ոնց որ այսօր քո երկրի ներկայացուցիչը առաջնորդը գնում է վիզա ծուր, խեղճ ու կրակ։ Այսինքն այդ սահմանները Լեռնային Ղարաբաղի գծված ջնջվեց քարտեզից։ Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում, այսօր հյուրընկալել ենք բանաստեղ Հուսիկ Արային։ Շնորհակալություններ հրավերություն արժելու համար։ Փոխադարձ շնորհակալ եմ։ Ձեր բանաստեղծություններում միշտ առկա է գեղեցիկ սիրային քնարեգության տարերը, հայրենասիրություն, բայց այս վերջին շրջանում, հատկապես Facebook-յան էջերում, ես շատ տխուր բանաստեղծություններ եմ կարդում, անդրադարձել են այս մեր իրադարձությունները նաև ձեր հոգուն, և դուք դա վերածում եք բանաստեղծության, և դուրս եք եկել փողոց պայքարելու։ Միայն Նիկոլ Փաշինյանի հեռանալով կփոխվի այս ամենը, թե ամբողջ համակարգը պետք է փոխել։ Միայն Նիկոլ Փաշինյանի հեռանալով ոչինչ չի կարող լինել, որովհետև Նիկոլ Փաշինյանին իր թիմից կարող է փոխարինել մեկը XY-ը, որը նույն քաղաքականությունը իրականացնելու գուցե ավելի վատ, ինչպես իրենք, ամբողջ այդ ԿՓ քաղաքացիական պայմանագիր կոչվածը պետք է Նիկոլի, այսպես ասած, գլխավորությամբ հեռանա, որովհետև դա աղետ է, ես շատ մեղմ բառեր եմ օգտագործում, ապոկալիպսիս բերեցին մեր գլխին, ես անընդհատ մտքով հետ եմ գնում մեր պատմության հազարամյակների խորքը, մինչև նման իշխանություն, նման պատասխանատուներ, անգամ այն շրջանում, որ մենք չենք ունեցել պետականություն, Հայաստանը չունեցել, սա բացառիկ վիժվածք են, բացառիկ դուրս պրծուկ են, որ այսպես եկան և կարողացան բաժանել տիրել ու դեռ մնում են ու կատարում են իրենց սև առաքելությունը։ Նիկոլ Փաշինյանի հանդիպման մասին ինչ կարծիք ունեք, որ ստորագրության կապված պետք է համբեր։ Ուրեմն նախ իր կերպարը, առաջին անգամ չէ, որ տեսնում և ամաչում ենք, խեղճ ու կրակ, անկարող անգամ, դա աշխարհին ներկայանում է որպես հայ ժողովրդի ընտրյալ, հայ ժողովուրդ, մեր ընտրությունն է, ես չգիտեմ մենք արդյոք ամաչում ենք։ Այսինքն խեղճ ու կրակ Նիկոլն է մեր ընտրությունը, այդ եկել եք այդ եզրահանգման, որ մենք խեղճ ու կրակ… Այո, մենք տեսնում ենք և ընտրեցինք հիմա մեր ընտրյալը, աշխարհն այդպես խեղճ ու կրակ նվաստներ ներկայանում, դա մենք ենք ներկայանում, անկարող անգամ ինչ ասում են լուրումուշ գլուխը կախ ասում է, հա, նախ այս իրավիճակն է, նախորդ հայտարարությունում և ներկա հայտարարությունում երեք չառաջորդվա, ուրեմն այդ փաստաթուղթի հայտարարությունը այդտեղ ձևակերպում չկա ԼՂՀ տարածք կամ Լեռնային Ղարաբաղ, ԼՂՀ-ն, Լեռնային Ղարաբաղը, որպես առանձին միավոր, ներառվել է Սովետական Ադրբեջանի կազմում, հայերով բնակեցված էր, ինքը առանձին միավոր էր, բնականաբար պիտի Հայաստանի կազմում լիներ, որտեղ դա բնիկ հայկական հողը և բնակիչներն էին հայեր, բայց խորհրդային միության այդ առաջին տարիներ լկտությամբ, ցինիզմով, Ստալինի, Լենինի, չգիտեմ, նաև Ալեքսանդր Միասնիկյաններ Հայաստանի առաջիկ հարտողարը, որ համարում էր Լենինի զինակից, ինչպես ասած, մեծ կալիբրի գործիչ, նրանք ներառան, թույլ տվեցին, որ Ադրբեջանի կազմում լինի։ Հիմա այդ փաստաթղթում չկա, ինքը ունի իր որոշակի սահմանները, 7 շրջանները իր, չգիտեմ, Շուշի, Հադրութ, Շահումյան, Ստեփանակերտ և այլ և այլն, ինքը առանցին միավոր է 4400-ում, միջազգայինորեն ճանաչված, ամբողջ միջազգային հանրությունը գիտի, և այդ տարածքի բնակչությունը
դուրս էր եկել, անկախ նրանից նրանք հայեր են, էսկիմոսներ են, մակի բանաձևի հիման վրա ազգերի ինքնորոշման, ինքնորոշվել է։ Եվ մի նստի խումբ է ստեղծվել, հաշվի նստելով, որ այդ առանցին միավոր կա տարածքը և իրենք ինքնորոշվում են, ամեն ինչ օրինական է արվել։ Եվ այսօր այդ փաստաթղթում չկա այդ տարածքը, որովհետև նախապես Ալիևն ասաց, չկա Լեռնային Ղարաբաղ հասկացություն, հակամարտություն, լուծված է, լուծարված է։ Այսինքն այդ սահմանները Լեռնային Ղարաբաղի գծված ջնջվեց քարտեզից։ Նույն Շարլ Միշելի հովանավորությամբ, Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի թեթև ձեռքով ջնջվեց այդ ամենը։ Այստեղ հանցագործ է ոչ միայն Իլհամ Ալիևը, Նիկոլ Փաշինյանը, այլ ես ուղիղ ասում եմ, հանցագործ է նաև Շարլ Միշելը։ Նրանք հանցանք են գործում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ, որը հանցանք է մարդկության նկատմամբ, քանի որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը մարդկության մի մասն են կազմում։ Հիմա կատարում է հանցագործություն Եվրոպայի հովանավորությամբ, Ամերիկայի հովանավորությամբ, նույն հանցավոր հայտարարությունն արեց Ամերիկայի դեսպանուհին, որ ազգերի ինքնորոշումը կարևոր է, բայց միակը չէ այս խնդրի լուծման հարցում։ Այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգներ, դուք ես իրավունք ես վերապահում շրջանցելու կամ ոտնահարելու ՄԱԿ-ի կոնվենցիան։ Ամբողջ աշխարհը 7 միլիարդ մարդը չի կարող դա անել։ Իրավունք ունի ՄԱԿ-ի կոնվենցիան շրջանցելու, ՄԱԿ-ի կոնվենցիան տրորելու։ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանուհին այդ արեց ամբողջ մարդկության աչքի առաջ։ Նա նույնպես հանցագործ է։ Ես ուղիղ ասում եմ և պատասխանատու եմ իմ բոլոր բարերի ու ասասների համար։ Կատարվում է հիմա ամբողջ աշխարհում հանցագործություն արցախայության նկատմամբ, հայ ժողովրդի նկատմամբ, խախտվելով, ոտնահարվելով բոլոր միջազգային օրենքները, կանոնները, կոնվենցիաները։ Դեսքացուր է նույն իրենք, որ դրա պաշտպանն են, նշաձողի չասնել, ինչ է նշանակում նշաձողի չասնել, ՄԱԿ-ի կոնվենցիան շրջանցել։ Ու մեկը չկա ասի, մեկը չկա այդ ձեռքը բռնի ասի, ուր եք մորթում, ուր եք տանում ցեղասպանության այդ մի բուրժ ժողովրդին։ Եթե դու հանձնում ես առանց այդ տարածքների, առանց ստատուսների և այլնի, այնտեղ Ալիևն ասում է 25,000 հայեր են ապրում իմ տարածքը և ես դուրս եմ հանում։ Հիմա սա չի համարվում այլևս Լեռնային Ղարաբաղը, ինչպես խորհրդային միության ժամանակ էր ու դրանից առաջ էր։ Մենք գիտենք Գյուլիստանի մինչև այդ եղել է Արցախը, անկախ կիսանկախ 1813 թվական Գյուլիստանի պայմանագրով անցել Ռուսաստանի հովանավորության տակ, Թուրքմենչայի պայմանագրով 1828 թվականին դարձյալ Ռուսաստանի հովանուտակ էր, որովհետև Գյուլիստանը վերահաստատվեց Թուրքմենչայով։ Ահա, այնուամենայնիվ ինքը միշտ եղել է առանցին սուբյեկտ, առանցին միավոր, այս լուծարված է այսօր այդ առանցին միավորը։ Իսկ մեր երկրի վարչապետը չի ասում, պարոն Ալիև, ինչ իրավունքով ենք լուծարում։ Չէ որ Արցախահայությունը երկու ամիս առաջ ճանաչեց իր տարածքը, իր շրջանները, իր բուն ԼՂՀ տարածքը, որ միջազգայինորեն ինքնընդունված ճանաչված տարածք է։ Այսօր այդ բրյուսելյան փաստաթղթում փաստաթուղթ է, հայտարարություն է, ինչը չգիտեմ, դա հանված է։ Չկա այնտեղ Լեռնային Ղարաբաղ, կա Ղարաբաղի բնակչություն, որին տրվում է, այսինքն անվտանգությունը եւ այլ, նույն հաջողությամբ կարող ենք, եթե Բաքվում լիներ, Բաքվի հայության անվտանգություն, այսինքն դառնում է այսօր արդեն ինքը Ադրբեջան է դառնում, Ադրբեջանի մաս, Ադրբեջան ուղղակի, ոչ թե առանցին միավոր, որ մտել է, բռնակացվել է կամ կցվել է Ադրբեջան, ինչպես բանն է Նախիջևանի ինքնավար հանրապետությունը դարձյալ առանցին միավոր, Ադրբեջանն այդպես կարկատաններ է, Նախիջևան, Արցախ, Թալջստան, Դաղստան եւ այլ եւ այլ եւ այլ։ Եթե մի օր թելը քաշեն, այդ կարկատանները թափվելու են, ես հույս ունեմ դա շուտով կլինի, այս տարի կամ մյուս տարի։ Այդ ուխտը Ադրբեջանի դռանն է չոքելու ավելի ծանր ձևով, Թուրքիայի դռանն է չոքելու ավելի ահավոր ձևով, շատ երկար խնդիրներ են, քրդական հարց կա եւ այլ եւ այլ։
Հիմա այս հանցագործությունն է կատարվում մեր աչքի առաջ։ Այդ հանցագործությունը կատարում է հիմնականում, ընդունում են, նրան պարտադրում են, ասում են Ալիևը կարողանում է Ամերիկային, Եվրոպային եւ նրանք առաջարկում են մեր Նիկոլ Փաշինյանն ընդունում է։ Ինչու Եվրոպան այնպես չի, որ Շառլ Միշելը կամ Ամերիկան մեզ ատում են, ադրբեջանցիներին սիրում են։ Ոչ, այդ բոլոր քայլերն արվում են Ռուսաստանի դեմ, որպեսզի տարածաշրջանից Ռուսաստանը դուրս գա, նախ խաղապահներն Արցախից դուրս գան, եթե այդպես եղավ, արդեն խաղապահն Ալիևն ասել է, ինչ եք անում այստեղ։ Եթե խաղապահներն Արցախից դուրս գան, ուրեմն ավելի դժվար։ Դե հաջորդ քայլը դա է լինում։ Նախ լուծարեցին, որ այսինքն վաղը դու չասես ինքնորոշ, եթե չկա լղը հասկացություն, չկա ինքնորոշում։ Շատ խելացի քաղաքականություն է վարում Թուրք Ալիևը։ Շատ խելացի իր երկրի համար։ Ուրեմն խաղապահը պիտի դուրս գա։ Այստեղ սահմանը բացվեց, որ այդպես ջատագով են սահմանը բացելու։ Ռուսական բազան պիտի դուրս գա, ռազմաբազան 102-րդ։ Հիմա ամբողջ կռիվը գնում է դրա դեմ, որ այդ ռուսական տարը դուրս մղվի Հայաստանից։ Ոնց որ Ուկրաինայում են ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի պայքար, որ ՆԱՏՕ-ն առաջ չգա։ Մեստեղ Ռուսաստանից դուրս են մղում, ՆԱՏՕ-ն գա առաջ։ ՆԱՏՕ-ն էլ ներկայացուցիչ է տարածաշրջանում Թուրքիանը։ Ամերիկան չի գալու եւ Թուրքիան թույլ էլ չի տալու, որ տարածաշրջանում ՆԱՏՕ-ի մյուս պետություն առաջ խաղացում ունենա, ինքն է ունենալու։ Սա է։ Եվ մենք այդպես, գիտեք ինչ, նաեւ կա, որ բանակը պետք է սահմանափակ լինի, սպառազինությունը եւ զինուժը։ Սա նշանակում է, մենք համարում ենք ագրեսոր երկիր, տարածաշրջանի համար վտանգ ենք ներկայացնում, մեզ պատժում են, որպեսզի չհարձակվենք, ինչպես ֆաշիստական Գերմանիայի, ինչպես այդպիսի երկրներին, չհարձակվենք հանկարծ հարևան երկրներին, չնվաճենք։ Դրա հիմքերը վաղուց կա, Ալիևն ասել է, չպետք է ունենանք բանակ։ Մենք այսօր 3 ամսից ավելի չունենք շտաբի պետ։ Բանակը շտաբի պետն է, ոչ թե նախարարը։ Զինվորականները դա լավ գիտեն։ Գեն շտաբի պետ։ Այո, գեն շտաբի պետը։ Գլխավոր, հա։ Եվ բանակն են ինչ որ կազմավորում, չգիտեմ ինչ, ինչ է խաղերն է գնում, սա է, որ նաև գնում է հաջորդը բանակի լուսարման կամ խիստ սահմանափակ թվով։ Դա, ասենք, 100 տարի առաջ էլ էին թուրքերը մեզ պարտադրում, Անդրանիկի զորքը պիտի լուծարվի եւ այլ եւ այլն, չունենակ բանակ։ Դա մշտական թուրքական քաղաքականությունն է, նոր չի։ Եվ դու կորցնում ես արդեն քո պետականությունը։ Եվ մենք դառնում ենք Ադրբեջանի գերիշխանության տակ ենք ընկնում։ Հաջորդ քայլին լինելու ռազմատուգանք 50 միլիարդ է ասում, 100 միլիարդ է ասում, տարբեր թվեր են ասում, որ արդեն մի տարի առաջ ասել են։ Նու հետ չես կարող ռազմատուգանք տալ, բայց քան որ պարտված, պատժված երկերս խեղճացած պիտի համաձայնվես։ Բաքվից արդեն միջազգային միջնորդներ պետք չեն։ Այդ դեպքում Ալիևը ինչ թելադրեց, մենք էստեղ պետք է կատարենք։ Մենք ընկնում ենք, դառնում ենք ոչ թե թուրքական վիլայետ, այլ ադրբեջանական վիլայետ։ Ու շատ խորքային բաներ կա։ Թուրքիայի ճամանը բացվելուց արդեն ծառնակաբերդը պիտի մոնտաժվի, որտեղ ճշնամանքի առաջացնում, Ներդրյալ արձանը պիտի հանվի թշնամանքի առաջացում, Անդրանիկի արձանը պիտի հանվի, քո ամբողջ գրականությունը պիտի հանվի դասագրքերից, հատկապես պատերազմը գնում էր։ Արդեն գնում էր այդ process, եւ այլ են, մի մենք ուղղակի չենք պատկերացնում, ինչ խայտառակ ոչնչացման ենք մենք գնում։ Բայց այդքանից հետո կան մարդիկ, որոնք լռում են, չէ՞, հատկապես մշակութային ասպարեզում։ Ուրեմն, այստեղ ասեմ ձեզ, նախ ժողովրդը ամենա քիչը 5 մասի է բաժանված։ Շատ խելացի ներսում էլ քաղաքականություն վարեցին քպեականները, բաժանիր որ տիրես։ Կան լևոնականներ, քոչարանականներ, սերժականներ, նիկոլականներ, 4 եւ կան այդ 4-ին մերժողներ, 5-րդ։ Ամենակիչը 5 մասի է բաժանված, պարակտված։ Այսինքն նման պատմական նման իրավիճակներում է, ժամանակահատվածներում է, որ ազդերը կորցնում են երկրի պետությունն ու պետականությունը։ Ես դեռ 1 տարի առաջ եմ գրել այդ մասին։ Մենք ունենք այսօր բոլոր նախահիմքերը, բոլոր այն հնարավորությունները, որոնք նպաստում են պետություն եւ պետականությունը կորցնելու։ Սա է, այլ կերպ չեն կորցնում։ Այդ պարակվածության մեջ այս երբ երկրի վարչապետը հայտարարում ազգային ժողովի ամբիոնից, որ
կարող ենք անխել այդ պատերազմը, նույն իրավիճակ կլներ, բայց առանց զոհերի։ Այսք զոհերի ծնողները։ Այո, եւ բայց չարեցի ուշ չգտա իմ մեջ եւ այլն, ինքը խոստովանում է, որ այդ զոհերի մեղավորը ինքն է։ Ու այստեղ ոչ մի արձագանք։ Ոչինչ, ասեմ, գիտեք, այն վիճակում ենք, որ ոնց մարդը վեր կենաս, ես քո զավակներին եմ մորթել 18-ից 20 տարեկաններին։ Ու չգիտեմ, ես չգիտեմ ինչ ասեմ։ Մտավորականությունը, նախ մտավորականությունը կանգնում են, բայց մտավորականը տասնամյակներ շարունակ ապրել է խեղճ, թշվառ, նվաստացած վիճակում։ Եթե կանգեղ ցոսենք։ Միշտ էլ, հա, միշտ։ Հա։ Իրան լիարժեք չի զգացել, արժանապատիվ չի զգացել, վստահ չի զգացել իր հողի վրա։ Ասում է, երկիրն ինձ համար ինչ արել, որ ես երկրի համար անեմ։ Մեծ մասն այդ նվաստ վիճակում, այդպես չի լինում, այդպես չի կարելի, այդպես ազգ եմ ոչնչացնում, քո մտավորականությանը խղճացնել, ծիծաղելի դարձնել, դա նոր չի, 4 տարի առաջվանից էր սկսված, 30 տարի այդ վիճակն է, ես պատանի էի, հիշում էի խորհրդային միությում, Հայաստանում ոնց այդ մտավորական արժանապատիվ ապրում, ոնց էին խոսքը լսում, ինչ արժեք ուներ, հիմա մեր մտավորականը այդպես, գիտեն այս խեղճ ու կրակ թշվառն է, նա խոստել ասի խոսքը չեմ լսում, տեղ չի հասնում, այսպես փող շղթա է, փող կապակցված գնում է, հիմա պայքարում են հրապարակում դուրս են խենթ նվիրյալները, որոնց համար ամեն ինչ կապ չունի, միայն իր հայրենիքը փրկվի, միայն Արցախը փրկվի, պատկերացնում եք 34 տարի մենք պայքարել ենք, մենք վաղը արդեն այսօր ստանալու ենք, ստանում ենք ավելի վատ պայմաններով Արցախ, Լեռնային Ղարաբաղ, քան խորհրդային միության ժամանակ էր 88-ից առաջ, ավելի վատ կրծոտված Հայաստան, քան խորհրդային միության ժամանակ էր 88-ից առաջ, մեր պարզած բռունցք 88 թվականին, այսօր իջավ մեր գլխին, մեր ձեռքով, մեր կամքով, սա դուրս եկավ, այսինքն մենք 34 տարի պայքարեցինք, որ փրկենք Արցախ, այո, ջրափոսից դուրս եկանք, հիմա անկելենք ճահիճը, սա դուրս է, այդպես չի լինում, աբսուրդ է, չգիտեմ, պատմության մեջ աննախադեպ բաներ են դրանք, որ մեր մեդիականության մեջ կատարվում են, մենք ասում ենք, գոնե խորհրդային միության ժամանակ կար Լեռնային Ղարաբաղ ուներ որոշակի ինքնավարություն, որոշակի ինքնուրույնություն, այդ ԼՂՀ տարածքը, այդ փաստաթղթը այլևս չի լինելու, մենք ունեինք նորմալ սահմաններով Հայաստան եւ այլն, այսօր մտել է թուրքը թշնամին քո տարածքներն ու նվաճել, Բրյուսելում մեկ բառ չի հնչում այդ մասին, մեկ բառ մեր վարչապետը չի ասում, սահմանագծում նախ իմ տարածքից բարի եղեք, իմ իշխան տարածքից դուրս գալ, նախ վերադարձնալ ռազմագերիներին, եւ այլ նոր մենք նստենք, հասկանանք ոնց ենք բանակցում, եւ Ռուսաստանին են դուրս թողել սահմանագծումից, ես Եվրոպան ինչ քայլեր է կատարում, Վլադիմիր Պուտինը հայտարարեց, ասաց, դա ուղղված էր Ադրբեջան, մեր Գենշտաբում կան քարտեզներ, հիմա, եթե սահմանին հանդիպում են Հայաստանն ու Ադրբեջանը, Ռուսաստանը չկա, ուրեմն այդ քարտեզներն էլ չկա, չեն վերելու մեջտեղ, որ ասեմ նայի է, 1926 թվականի քարտեզով, Գորիս կապան ճանապարհը Սովետական Հայաստանի կազմում է եղել, Ռուսաստանի կնքած, այդ իրենց Գերնշտաբում պահում են այդ քարտեզներ, կնքած քարտեզով, ինչպես ասում են, հայերի սիրած ասած պեչատած քարտեզն է Մոսկվայի, Շուրնուխը եւ այլն, այն գյուղերը, որ Նիկոլա ադրբեջաներն հայտարարում, Սովետական Հայաստանի կազմում են, կապանի օթանավակայանի շրջակա գյուղեր դարձյալ այդ քարտեզով Հայաստանի կազմում են, դեճեք այդ քարտեզով սահմանագծում անենք, եթեք այն քարտեզով սահմանագծում անենք, որ Լաչինն ու Քարվաճառը, հա, Քաշաթաղն ու Քարվաճառը Հայաստանի կազմում էր, չէ՞ որ դա տրվել է 1923 թվականին, թե չեմ սխալում 23-ին է, եթե սխալում ներող կլինեն, Ադրբեջանին Սովետական Հայաստանը տրամադրել է, որպեսզի
Քրդերն ապրել Կարմիր Քյուրդիստան հիմնեն, հետո չեն հիմնել, դե բնականաբար քրդերին հանել ադրբեջանցիներն են վերել բնակեցրել թուրքի քաղաքականությունը։ Հետո մերոք ասել են՝ «Բա ինչ եղավ»։ Դե ասել են՝ «Չեղավ»։ Մեր հողերը յետ տվեք, ասել են՝ «Դա սովետ է, ինչ տալ այ մարդ, մեր ձերը որն է, հա Մոսկվան ու դավե գնացեք, յոլա գնացեք»։ Այդ ամենը պետք է լինի հանձնաժողովներ ժողովներ բերեն փաստաթղթեր իրավական, որ ինչ ոնց է եղել։ Բայց ինչու հիմա չկա։ Այն ժամանակ կտրեցին լղահան, լղահ տարածքը քարվաճառով, քաշաթաղով վերցնելով կտրեցին Հայաստանից։ Ընդհանրեն այդ միջանցքը թողեցին գնալ գալու եւ բայց ասում եմ, պահպանում է լղահ տարածքը 4400 կիլոմետր։ Հիմա դա էլ չկա, դա լուծարվեց։ Դու պատկերացնու՞մ եք ինչ հանցագործություն դա կատարվում։ Բայց այդ հանցագործության մասնակիցը նաև մեր մոտ կա, Ախ, մերի ձեռքով է կատարվում։ Մեր Նիկոլի ձեռքով է կատարվում։ Աշխարհ առաջ եթե։ Հա, բայց հովանավորում է, հիմա մեկը չկա, ասի, բայց ինքը պետք է ընդվզի։ Դες 30 տարի հայր ու որդի ալիևներն ասացին, չէ։ Մարդիկ եկան եւ հաղթեցին։ Մեր պարտությունը դարձեցին իրենց հաղթանակը։ Գիտեք, ուրեմն մի նախադասում էլ ասեմ, մենք 1980 թվականի փետրվարին ազգային զարթոնք ապրեցինք։ Մենք բողոքել ենք կատարված անարդարության դեմ, որ անարդար ձեռքով բռնակցել եք Արցախը Ադրբեջանին։ Մեր պայքարը միշտ արդար է եղել։ Մենք անարդարության դեմ ենք դուրս եկել եւ այսօր նույն աշխարհի հովանավորությամբ ստանում ենք հանցագործ լուծում։ Հանցագործում կրկնում եմ ուղղված Արցախայության դեմ, հանցագործում Հայաստանի դեմ, հանցագործում մարդկության դեմ։ Այսօր նորից ասում եմ, դա կատարվում է Ամերիկայի, Եվրոպայի հովանավորությամբ։ Ես ամեն իմ բառի համար պատասխանատու եմ։ Նրանք հանցագործներ են, շրջանցում են Մակի բանաձևերը, շրջանցում են ամեն ինչ մարդու իրավունքներ եւ այլ եւ այլն։ Շառլ Միշել, պատմության դատաստանի առաջ դու ես պատասխան տալու, վաղը քեզ են մեղադրելու։ Նման հանցագործ, չգիտեմ, որոշում հովանավորելու համար կարող է արդարանաս, ասես, դե ես երկուսն էին որոշում, ես ինչ, չէ, դու չպետք է թույլ տայիր, որ նման հանցագործում կատարվի։ Որքան էլ ռուսին դեմ լինեք, որքան էլ ցանկանաք ռուսը դուրս գա կամ ներս մտնի, բայց այդ ամենը եթե անում ենք, ձեր այսօր կատարածը Շառլ Միշել, Իլհամ Ալիև եւ Նիկոլ Փաշինյան հանցագործություն է, հանցագործություն է մարդկության դեմ։ Էլ ոնց ասեմ, եթե կարող են ինձ հերքել, խնդրեմ թող հերքեն։ Արցախ ենք պահանջել Մակի բանաձևի հիման վրա, ինչու՞ բա եթե սխալ էինք Մինսկի խումբ ստեղծեց, այսօր Մինսկի խումբ էլ չկա, հանված է այդ պասը հայտարարությունում, չկա, Մինսկի խմբի փոխարեն Շառլ Միշելն է։ Եթե մենք որևէ բան անարդար լինեինք, չէինք 20 տարի բանակցի, հասկանայի, որ միշտ դրված է եղել բանակցությունների հիմքում Արցախի, Արցախայության ինքնորոշումը, հղում տալով Մակի բանաձևին, կոնվենցիային եւ այլ եւ այլ։ Ինչն ենք անարդար կատարել։ Խնդրում եմ բացատրի Եվրոպա, խնդրում եմ բացատրի Ամերիկա։ Չեք սիրում ռուսին, բա մենք ինչ անենք։ Պայքարում եք ռուսի դեմ, ինչու մենք զոհ գնանք։ Մեզ մատաղ եք անում ձեր, չգիտեմ, հարցերը լուծելու համար։ Միշտ հայնը մատաղացուն աշխարհում ցանկացած հարց լուծելու համար։ Սա է, որովհետև խեղճ ենք, որտեղ բիզնեսը ծռած միշտ դնում ենք դանակի կամ յաթաղանի տակ։ Ոնց որ այսօր քո երկրի ներկայացուցիչ առաջնորդը գնում է վիզա ծուռ, խեղճ ու կրակ, ինչ ասում են լուրում ու ինչ, հա։ Միշտ ենք այդպես եղել։ Նույն խեղճ ու կրակն էլ Ալեքսանդր Միասնիկյանի ժամանակ ենք եղել, որ հզոր մարդ էր, որ Լենինի զինակիցն էր, մեծ կալիբրի գործիչ էր, մեծ փնտի նարիմանով կարողացավ նրան Ստալինի հետ ծալել, չընդվզեց, չբողոքեց, ասում են, ընկեր Միասնիկյան, ինչու Արցախը զիջեցիր, Արցախը Նախիջևանց առաջ են զիջել 21 թվի թվականի հուլիսի 17-ին կարծեմ։ Ասում են Նարիմանովն ասես նախ չեմ տա։ Էլ ինչ ասեց, ասես կգնամ կկախվեմ։ Ջանդամը կախվեր։ Այդ տված նավթի դիմաց
34 տարի է արյուն է հոսում։ Այդ նավթը արյունից կարևոր էր, որ նավթ չտար կոտորվելու է ինք։ Չէ որ նոյեմբերի 30-2020 թվականի կա, խնդրեմ, դիմեք ազգային արխիվ, լուսապատճենը կուղարկե։ Նարիմանովը հեռագիրը տալիս, շնորհավորում է Հայաստանի սովետական դառնալ խորհրդային և ասում է Նախիջևանն ու Արցախը, Ղարաբաղը, տեսնում ենք Հայաստանի կազմում ձերն է։ Հետո հանկարծ ձմռանը փոխվեց, գարնանը փոխվեց, միտքները ու կարողացան պոկել մեզանից։ Նույն Նախիջևանն էր հայերով բնակեցված, երկուսն էլ ազատագրել էր Անդրանիկ զորավարը և հայտարել էր, դնում եմ Ստեփան Շահումյանի հովանավորության տակ։ Լավ, վերադառնանք ներկայ իրականություն։ Հիմա իրականությունն այն է, որ ժողովուրդը դուրս է եկել, պայքարում է, ընդվզում է այս ամեն ինչի դեմ և ոչ մի պատասխան, ոչինչ։ Գոնե երկխոսության դուրս գալիս են ձեզ հետ։ Նրանք թքած ունեն ժողովրդի այս պայքարի վրա։ Ճիշտ է, ժողովուրդը, գիտեք ինչ, շատ կարճ ձևակերպ եմ։ Ինչու 18 թվականին չպես չի լինում։ Նախ 18 թվականին ժողովրդը ինքնակամ դուրս չեկավ, ժողովրդը հանեցին Սորոսականները, Սորոսի հիմնադրամներից ծնվող հասարակական կազմակերպությունները, ուսանողությանը եւ այլն։ Մարդիկ հանկարծ դուրս եկան, երկու հարևան պայքարում են, ճանապարհ էին փակում, իրենը զարմանում էին, ախ երեք մենք թքած ունենք, այսօր ես ինչ բան այլ եմ ճանապարհ ենք փակում։ Նա սոցիալական էր շարժումը, սա ազգային է, եթե հիշում եք, Նիկոլ եկավ, ասաց, մենք այսպես այլևս չենք անում, մենք այսպես ենք անում։ Ասացին, որ սա հանձնվել է, բայց բռունցքը բռունցվելն է։ Նիկոլ եկավ, ասաց, հանձնվում ենք ու հանձնվեցինք։ Խնդրում եմ բոլոր կետերը մեկ առ մեկ հիշեք, ինչ արեց 18 թվականին։ Այս ազգային շարժումները, եթե սոցիալական չեն, այդպես նայած ստամոքսով մտածենք։ Դա այդպես է, 18 թվականին Չաբաբիկը ռիվեր, Հայաստանի դրոշը փռած վրան Չաբաբ էին ուտում ցուցարարները, ես չեմ վիրավորում այդպես է։ Իսկ հիմա դրոշը վերև են պահում գլխից։ Գիտեք ինչ, 18 թվականին ժողովրդին չեմ մեղադրում, ուզեցին ավելի լավ ապրել, ուզեցին ավելի լավ Հայաստան ստեղծել, բնականեր, նորմալեր, ես էլ եմ մասնակցել այդ ցույցերի շարժմանը, մենք ուզում ենք ավելի լավը, եթե ուզում ես ավելի լավը, դա վատ բան չէ, բայց ինչ իմանենք, որ սա է լինելու։ Բերեն մեկ առ մեկ, հասկացանք, որ սա այն չէ, ինչ մենք պատկերացնում էինք։ Նիկոլ Փաշինյանին ոչ մենք ենք բերել իշխանության, ոչ էլ մենք հեռացնենք, ժամանակը գա, ժողովուրդն է բերել, ժողովուրդն է կտա, ժամանակը գա, ով բերել է, նա էլ կտանի, մեկ օր չի թողի, որ ավել մնա Նիկոլը։ Այս փաստաթուղթը կստորագրի Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, ասեմ, լավ է, դու պրծար, քո գործն արել ես, արի։ Գնա, մեկ օր չեն թողի, ասեմ, թող ժողովրդն էլ հանգստանա։ Բայց քանի դեռ չի եղել, մնալու է։ Նիկոլը որ լիներ, վաղուց էր գնալու, նոյեմբերի 9-ի գիշերը, օդանավն էլ պատրաստ, չթողեցին, ամտանգության երաշխիք չեն տվել, ասել են, մնա, մինչև վերջ կատարի, ձեռս տվել պիտի խաղի, մինչև վերջ տանես։ Հարցեր կան, բաներ կան, հետո կպարզվի ամեն ինչ։ Իսկ ներողություն, այդտեղ հավաքվող մարդկանցից 50 անգամ ավելի են ցանկացողները։ Տեսնում եք, հարևանն էլ, մյուսն էլ բոլորը դժգոհ են այս վիճակից ու այս իշխանությունից։ Բայց հիմա ամեն մեկ իր գործ օրերով չի կարող թողել գալ միանալ շարժմանը և այլն։ Այդ միանգամից 500,000 մարդ դուրս չի գալիս փողոց, 50,000 մարդ է դուրս եկել, նրանք էլ ասում են 50,000 մարդի համար, փակեք մի ամիս, երկու ամիս, հրաժարական չենք տալու, նաև դրսից ասում են ոչինչ, թող փակեն, դու արագ, արագ, արի, արագ այս հարցերը լուծենք, Նիկոլ ջան, վերջացնենք, փակենք, վերջ, ցույց կանեն, ինչ կանեն, հետո ինչ արդեն վերջացածը, ստորագրեցիր, վերջ։ Հիմա արագ, արագ գնում է ոտի վրա արագ սահմանները, արագ ճանաչել, դելիմիտացիա, դեմարկացիա, չգիտեմ ինչ-ինչ, ստորագրել, մի հատ էլ Թուրքիա այդ վերջ, Նիկոլն իր առաքելությունը կավարտի։ Հիմա մենք, քանի որ նաև պառակտված ենք, 5-6 մասի ենք բաժանված, այդպես չենք համախմբված լինում, ու վերջում արդեն լինելուց հետո նոր ասելու ենք, կամ հայրս էլ սիրում ենք հաշտվել ու հարմարվել, դե արդեն եղել է ոչինչ։
Դա արդեն մեր զոհերը տվել ենք, ոչինչ, հետո ինչ խոստովան է որիքն է զոհել։ Սա է մի խոսքով մենք շատ ահավոր, շատ ճգնաժամային, մեղմ ասած, սարսափելի վիճակում ենք կանգնած կործանման եզրին։ Կործանվում ենք ուղղակի և ճարչ ենք տեսնում, և ճարչ ենք գտնում, և չենք ուզում մեզ փրկել։ Սա Արցախի կապիտուլացիան էր, սա Հայաստանի կապիտուլացիան է, որ լինելու է։ Հայաստանն ուղղակի ոչ չանելու է։ Ես չգիտեմ, հետո ռուսը, ռուսական տարածքը ի վերջո սա, ինչպես նշեցինք, և Արցախը, և Սարևելյան Հայաստանը։ Գուցե հետո մտնի ինչ-որ զենքով, բյուրտուժով, լուծի իր սահմանները գծի, ինչպես փորձում է Ուկրաինայում, Ռուսաստանն էլ խառնված է, պատերազմի մեջ շատ լավ պահ են բռնել։ Շատ ընդիր պահ են բռնել։ Արդյոք օգտագործելու համար։ Թուրքերը միշտ այդ պահերն են բռնում։ Այստեղ էլ կա, իրանք են Ամերիկան և Թուրքիան բերել են Նիկոլին իշխանության, այս Ժորջան, չմտածեք դուք եք բերել։ Հեչ չոչ օրվեք, որ դուք արեցիք հապխությունը։ Նրանք են բերել, նրանք էլ տանելու են։ Երբ կավարտի իր գործը։ Սա հստակ իմացեք։ Պայքարես, չպայքարես այսօր, դուրս գաս հրապարակ, դուրս չգաս։ Եվ Նիկոլի ժամանակը եկավ, ով բերել նայել կտանի։ Այսօր դեռ ասում են ժամանակը չի։ Բայց շուտով կլինի։ Ցավալիորեն կլինի այդ ամեն ինչից հետո։ Այնպես որ, չգիտեմ, ահավոր ողբերգական վիճակում ենք, մեղք ենք, ափսոս ենք, մենք չկարողացանք մեր պետությունը պահել, մենք չկարողացանք պետություն ստեղծել, չկարողացանք ոչինչ անել, գրվեց մեր պատմության ամենախայտառակ էջը, ես գուցե ամենախայտառակ էջը, եթե դու 21-րդ դարեր մտել հաղթանակած, արդար հաղթանակով, ազատամարտով, արդար պահանջով, ու այսօր դարձյալ անարդարության, դարձյալ ցինիզմի ու լուկտության զոհ ես դառնում, նաև քո ձեռքով ու չես ուզում պայքարել դրա դեմ։ Փորձում են զարթնեցնել, լավ են տեսնում ենք, զարթնել է, բայց հետո, շարժ չկա։ Հիմա այդ, ասում եմ, 20 թվականին ցանց գործեց, այդ 18 թվականին ցանց գործեց, որ հանեցին ամբողջ դասադուլներ, գործադուլներ, հիմա այդ ցանցը չի գործում։ Մարդիկ, չգիտեմ, դարձյալ ասում, շաբաթներով չեն կարող թողել իրենց գործը և այլն գալ։ Այն ժամանակ այդ դրսի ուժը, դա մի օրվա գործ չէր, այդ հեղափոխության նոթիս չընկավ։ 10 տարի, 15 տարի դա պատրաստել էին։ Հատուկ լրագրողների խումբ էին պատրաստել, հատուկ ակտիվիստներ էին պատրաստել, դա արևել էր արևմուտքի ձեռամբ։ Իսկ այս ընթացքում ոստիկանների պահվածքի մասին ինչ կարծիք ունեք։ Ոստիկանները այս թող 90%-ից ավելին ժողովրդի կողմն են։ Նույն կերպ են մտածում ոնցալ ցուցարարները։ Իրենք էլ շատ լավ հասկանում են, որ մենք գնում ենք կործանման, անխուսափելի կործանման։ Հա, որոշները կան, որ բիրտ ու լկտի են իրենց պահում։ Բայց մյուսները, չէ, իրենք էլ մեր հարևանն են, մեր բարեկամն են, մեր ընտանիքից են, մերն են, ուրիշ մարդիկ չեն։ Նրանք էլ շատ լավ գիտակցում են, որ այնտեղ ես կանգնած ոչ միայն իմ ընտանիքի համար եմ պայքարում։ Ես հիմա կոնկրետ գնում եմ իմ տան համար պայքարեմ։ Իմ տունը 7 կիլոմետր օդային ճանապարհով հեռու Արաքսից։ Եթե Էրդողանն ասում է 100 տարի առաջ Արարատյան դաշտում մուսուլմաններ են ապրել, վաղն ասել է վերադարձ բնիկների։ Բնիկները ոնց են, իրենք կարողանում են ձևակերպել, իրենք շատ խելացի են։ Մենք Թուրքին ատելու փոխարեն պետք է սովորենք Թուրքից։ Տեսնում ես ոնց է աշխարհին խաղացնում, հենց հիմա Էրդողանը մատների վրա, Շվեդիայի և Ֆինլանդիայի հարցով, վերջը։ Այդպես գալու է, և շուտով իմ տնից եմ ես զրկվելու։ Ես հիմա ցավալիորեն գնում եմ առաջին հերթին իմ տունը պաշտպանելու համար, որ չկորցնեմ վաղը։ Որ վաղը չգա մեկնասի, գիտես ինչ, 100 տարի առաջ այս տարածքը Չաբաբորլիին է եղել։ Սա Չաբաբորլիի ծորն է։ Ես ասում եմ, ախր իմ պապն է սարքել, իմ պապն է հողը ստացել և այլն տունը։ Հա, բայց նրանից առաջ Չաբաբորլիին է եղել։ Հիմա վերկաց և գնա, սա սրանն է։ Դեռ 100 տարի զբաղեցնելու համար, 90 տարի կամ 110 տարի զբաղեցնելու համար, վճարիր։ Լավագույն դեպքում կասեն, լավ, մենք մարդասեր ենք, խիղճ ունենք, ոչինչ չենք պահանջում, վերկաց գնա։ Այս էլ կարող է լինել։ Հիմա թվում է ծիծաղում են, աբսուրդ է, ինչ ասում։
Նույն աբսուրդն էր, որ երկու տարի առաջ, եթե ասենք Արցախը այս վիճակին է հայտնվելու, ծիծաղելու էին էլի չէ՞ այս վրա։ Որ հիմա դրված է անկլավների անվան տակ, տանում են եւ այդ Եվրոպայում հայտարել են Հայաստանի ճանապարհը տեղ-տեղ անցնելու Ադրբեջանով։ Տիգրանաշեն է տվեցին Ադրբեջանով է անցնում, Տավուշի գյուղերը տվեցին Ադրբեջանով է անցնում։ Հենց որ ասում ենք այնտեղ նաև Հայաստանն են տվել, հանցագործությունն է նաև Հայաստանի դեմ։ Հա մարդիկ դեր հավես չունեն մտածեն, հավես չունեն լսեն, ամեն մեկը իր առօրյա հացի խնդիրն է լուծում։ Սա է, որ տեղ-տեղ անցնելու Ադրբեջանով, երեք չորս օրվա ասած, սա է։ Հիմա, բայց մերոնք միշտ հույս ունեն, որ լավ էս էլ տանք պործ, էլի մի փոքրիկ ձակ էլ տան։ Դա հանճարեղ ստեղծագործությունը Թումանյանի, շատ քաղաքական է ինքը։ Անընդհատ հայն է, հիմարկական հայն է եղել, ներողություն եմ խնդրում, բայց սա է։ Ագրավը քո իշխանությունն է, իմաստուն ագրավը։ Հովաշունը, որ խեղդում է աղավեսին, դա քո բանակն է։ Մենք այսօր այդ երկուսը չունենք, մնացել ենք հիմարկական։ Ասենք լավ, ես մի փոքրիկ ձակնել տանք էլ չի ուզի։ Չէ, անընդհատ ուզելի է։ Հիմա 8 գյուղ, վաղը 18 գյուղ, հետո 108 գյուղ, նրանք ուղղակի ասում են Երևանն է մերը։ Նրանք ուղղակի Երևանն են ուզում։ Մենք եթե մտածում ենք Երևանն էլ տանք, համանացածն էլ Էրդողանն է ուզում Արարատյան դաշտը եւ այլն Գյումրիով։ Սա է, եթե մենք սրա հետ համաձայնվում ենք, սրա հետ հաշտվում ենք, ցանկանում ենք այդպես լինի, ինչ անեմ։ Չեմ ասում թող լինի, ես փորձում պայքարում եմ, բայց էլ դրանից ավել ես ոչինչ չեմ կարողանալ։ Իմ նման մարդիկ ոչինչ չեն կարող այլևս անել։ Անում են այն, ինչ կարող են։ Իսկ եթե համընդհանուր մեր ժողովուրդը հաշտվում, հարմարվում է դրա հետ, մտածելով գուցե լավ ապրի, ինչ լավ ապրի։ Թուրքի հետ ինչ լավ կարող։ Թուրքը վրացին չի, թուրքը Իրանը չէ։ Ռուսի հա ժամանակա բան առավտուր իրար հետ ապրենք։ Նրա նպատակն է խրվի քեզ ոչնչացնի։ Քեզ լուծարի չգիտեմ մորթելով ամեն ինչով եւ որովհետեւ արանքում ես Ադրբեջանն եւ Թուրքիա պետք է միանա։ Շնորհակալություններ հաղորդմանը մասնակցելու համար։ Ես եմ շնորհակալ, շատ ցավոտ խոսացինք, շատ կարելի է խոսել, չգիտեմ որքանով ստացվեց խոսքս, այնքան հուզված եմ նյարդային է, որ գիշերն եմ կարողանում քնել, ոչ ցերեկն է վիճակ։ Մեծ հույս ունեմ ես, մեծ հավատ ունեմ այդպես չլինելու, ինչպես ես խոսեցի։ Այսինքն մի հրաշք լինելու է, մի բան անելու է մեր ժողովրդը, չի կուլ գնալու, կուլ է տալիս մեզ այս իշխանությունը, բայց ես դեռ հույս ունեմ այդպես չի լինելու, այդպես չի, չեն կարողանալու վերջնագծին հասցնել։ Այդ հույսով, այդ հավատով, այդ լավատեսությամբ ավարտենք մեր զրույցը, մեր խոսքը, ներողություն, եթե շատ էմոցիոնալ ու ցավոտ բաներ ասացինք։